աշխատում եմ Bet Construct ընկերությունում որպես ML ինժեներ։ Ներկայիս պրոյեկտը bot detection-ը, այնը որ օգտագործելով մաթեմատիկական ալգորիթմներ փորձում ենք հայտնաբերել բոթերին, ընկերության համար կարևոր է, որովհետև բոթերը ընդհանուր ցանցի load-ը ծանրացնում են ու առաջացնում են անցանկալի ծախսեր, բայց դրան զուգահեռ էլի տարբեր պրոյեկտների հետ աշխատել եմ, օրինակ երբ որ նոր էի անցել աշխատանքի, ստեղծել ենք virtual agent, AI assistant ինքը, ու նրա նպատակն է հաճախորդներին օգնել տարբեր հարցերում, առաջարկել լուծումներ տարբեր խնդիրների համար։ Կոնկրետ bot, որ ասում եմ, դա իրենից ենթադրում է համակարգչային ծրագիր, որը որ գրվել է ինչ-որ մեկի կողմից, որ ենթադրենք տվյալներ գողանա։ Տվյալներ գողանալը կարող է օգտագործել իր ինչ-որ բաներ անել, որը կամպանիային վնաս կտա, ու դրանց հայտնաբերելը միլիոնավոր user-ների մեջից շատ դժվար է լինում։ Ենթադրենք կարող է կլիկը ավելի արագ ինքը կլիկ անի, քան մարդը կարա դա անի, ու տենց բանը, որ դու ձեռով չընկնես մանգաս գտնես, ծրագիրես դու գրում, ինչ որ մաթեմատիկական ալգորիթմներ ես կերառում, ինքը շատ արագ ցույց է տալիս, որ այսքան user-ներ, օրինակ, իրանք մի քիչ ավելի շատ են կանչում, հրամաններ են վերցնում, ավելի շատ են դատա կանչում, դու արդեն այդտեղից հասկանում ես, որ նրանք bot են ու ընդհանուր իրանց հասանելիությունը սահմանափակում է։ Կարծիքով կարևոր է, որ տվյալագետը լինի հետաքրքրասեր, այսինքն իրան ընդամենը մի բան չէ հետաքրքրի, իրան ամեն ինչ հետաքրքրի, որովհետև այս մասնագիտությունը օգտագործվում է տարբեր ոլորտներում, ու դու չես կարող մենակ տենց տվյալագիտություն սովորել, որովհետև քո գործը կարող է կապված լինի բանկային ոլորտի հետ կամ, չգիտեմ, սպորտի հետ, ու ISM-ում կան առարկաներ, որոնք որ սերտ կապված չեն տվյալագիտության հետ, բայց միևնույն ժամանակ նրանք շատ են օգնում, օրինակ engineering economics-ը, եթե տվյալագետը ուզում է business analytics-ով զբաղվի, հաստատ այս առարկան շատ կօգնի, որովհետև նա հստակ պատկերացում ու բազային գիտելիքներ կարող է ունենալ ընդհանուր շուկայի ֆինանսների մասին, ու դա շատ օգտակար կլինի իր գործում։ Մոդելի ճշգրտության բարձր աստիճան։ Ենթադրենք ունենք ինչ-որ դատա, ուզում ենք հասկանանք մարդկանցից ովքեր են վճարունակ ու ովքեր վճարունակ չեն։ Դու քո համար բենչմարկ ունես 50% ճշգրտություն, ամենասկզբում դու 50% է ճիշտ կգուշակես, այս մարդը կարող է վճարել թե չէ։ Եթե քո սարքած մոդելը 50%-ից արդեն բարձր ճշգրտություն ունի, ուրեմն օրը հաջողի անցել։ Տարբեր շրջանավարտների հետ եմ խոսացել, իրանք տարբեր ոլորտներից էին, մեկը օդանավակայանում էր աշխատում, մեկը բանկում, մեկը ծրագրավորող, բայց բոլորն էլ նշում էին, որ այստեղի գիտելիքների օգտակարությունն ու կերառությունը իրանց ոլորտներում, ու իրանց խորհրդով այստեղ դիմեցի ու սպասելիքներս արդարացա։ Ավելի շատ էս digital թվային հեղափոխությունը, որ ամեն ոլորտ արդեն իր թվային product-ը ունի, ու ոնց դասախոսս էր ասում, որտեղ թիվ կա, այնտեղ արդեն կարող է տվյալագիտությունը կիրառվել, ու այն ամեն ոլորտում կիրառվում է, ու այն մարդը, ով հետաքրքրված է սպորտով, կարա տվյալագիտությամբ, սպորտով զբաղվի կամ բժշկությամբ, տարբեր ոլորտներում կիրառվում է, արվեստից մինչև բանկային ոլորտ։